Վրաստանի խորհրդարանի պաշտպանության ու անվտանգության հանձնաժողովում նախորդ շաբաթ ավարտվել է պաշտպանության օրենսգրքի նախագծի երկրորդ ընթերցումը։ Ավելի վաղ ապրիլի 4-ին խորհրդարանը առաջին ընթերցմամբ կողմեր քվեարկել օրինագծին, որով պարտադիր զինվորական ծառայությունը ավելի է խստացվում։ Հիմնական կետը տարկետումն է ու պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելը։ Ըստ փոփոխությունների երիտասարդները 12 ամսվա փոխարեն կարող են մի քանի տարբերակ ընտրել՝ 6, 8 ու 11 ամիս տևողությամբ, իսկ մինչև 23 տարեկան ուսանողները կարող են պարտադիր զինվորական ծառայություն անցնել տարեկան ընդամենը 1 ամիս 10 ընթացների միջոցով ու բուհն ավարտելուց հետո կհամարվեն պարտադիր զինծառայություն անցած։ Օրենքի նախագծի համաձայն հոգևորականները նույնպես կանցնեն պարտադիր զինվորական ծառայություն, խոսքը սակայն չի վերաբերում վրացուղափառի կեղեցու սպասավորներին։ Վրաստանում նախորդ շաբաթ ամենակննարկված թեմաներից մեկը Միացյալ Նահանգների կողմից վրաց 4 դատավորի հանդեպ կիրառված պատժամիջոցներն է։ Ընդդիմությունն ու քախասարակությունը տեղի ունեցածը համարում են ազդանշան արևմուտքի կողմից, իսկ իշխող թիմը թյուրիմացություն է համարում։ Իրենք դատավորները որևէ խնդիր չեն տեսնում պատժամիջոցների մեջ, պնդելով, որ դրանք ընդհանրապես վերաբերում են Միացյալ Նահանգների այցելությանն ու իրենց համար դրանով ոչինչ չի փոխվում։ Թեմայի մասին է խոսել նաև Վրաստանի նախկին վարչապետ Գյորգի Գախարյան, պնդելով, որ դատարանի ազդեցիկ խումբը քաղաքական կոռուպցիայի ու Բիդինա Իվանիշվիլիի անօրինական իշխանության աղբյուրն են։ Նախկին վարչապետը հայտարարել է, որ կառավարությունն աջակցում է պատժամիջոցների տակ գտնվող դատավորներին։ Կառավարության գործող ղեկավարը գտնում է, որ դատական համակարգը օրինակելի է եւ ինքը հպարտանում է դատավորներով ու ընդհանրապես համակարգով։ Իսկ դատարանի նկատմամբ ցանկացած միջամտություն լինի ներքին թե օտարերկրյա ընդհույլատրելի է։ Հատկանշական է, որ Ղարիբաշվիլին այս հայտարարությունն արել է դատավորների հետ հանդիպման ժամանակ։ Վարչապետն իր պաշտոնավարման ժամանակ դատավորների հետ հրապարակային հանդիպել է առաջին անգամ Միացյալ Նահանգների կողմից պատժամիջոցների մասին հայտարարելուց հետո։ Ղարիբաշվիլին պնդել է, որ անձամբ է ճանաչում բոլոր դատավորներին, որոնց նկատմամբ պատժամիջոցներ են կիրառվել, ու նրանք բարձր որակավորում ունեցող պրոֆեսիոնալ դատավորներ են։ Պատժամիջոցներին զուգահեռ մի շարք վրաց դատավորներ այցելել են Միացյալ Նահանգներ փորձի փոխանակման նպատակով։ Վրաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարել է, որ իրենք աջակցում են պրոֆեսիոնալ դատավորներին, որոնք հավատարիմ են օրենքի գերակայությանը, իշխահ վրաց ժողովրդի։ Վրաստանում արդեն ամիսներ շարունակ չեն կարողանում օլիգարխ բարի բացատրությունը տալ։ Երկրի օրենսդիր մարմինը պետք է ապաօլիգարխացման մասին օրինագիծ ընդունի։ Սա այն 12 կետերից մեկն է, որը Վրաստանը պետք է կատարի Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Չնայած նրան, որ Եվրամիությունը Վրաստանից ապաօլիգարխացում է պահանջել, երկրի ներսում չեն կարող հասկանալ օլիգարխը երկրի գուլիսային ղեկավար միլիարդատեր Բիդինա Իվանիշվիլին, թե ընդդիմության մեծ մասիստ վերային ղեկավար պաշտպանության նախկին նախարար մեծահարուստ Դավիթ Կեզերաշվիլին, որը Վրաստանում հետախուզման մեջ է գտնվում պետական գումարներ մսխելու մեղադրանքով։ Ըստ նոր օրենքի նախագծի անձին օլիգարխ ճանաչում է հակակոռուպցիոն բյուրոն իր նախաձեռնությամբ կամ կառավարության անդամի ազգային անվտանգության խորհրդի, ազգային բանկի, պետական անվտանգության ծառայության կամ հաղորդակցման ազգային հանձնաժողովի մշտական անդամի ուղեգրի հիման վրա։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ապրիլի 4-ին պաշտոնական այցով մեկնել է Ադրբեջան։ Ղարիբաշվիլի Ինգաբալայի միջազգային օդանավակայանում դիմավորել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը, ինչից հետո վարչապետը հանդիպել է Իլհամ Ալիևի հետ։ Երկու երկրների ղեկավարները հանդես են եկել համատեղ հայտարարություններով, խոսելով երկու երկրների միջև առկա քաղաքական ու տնտեսական հարաբերությունների մասին, ընդգծելով, որ երկու երկրները Եվրոպայի էներգաանվտանգության համար կարևոր դեր են խաղում, Ադրբեջանը ավելի քան 20 միլիարդ խորանարդ մետր գազ է արտահանելու Եվրոպա Վրաստանի տարածքով։ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար։ Ղարիբաշվիլին կարևորել է Ադրբեջանի հետ բարեկամական ռազմավարական հարաբերությունները։ Կառավարության տարածած հայտարարության համաձայն կողմերը խոսել են տարբեր ոլորտներում արկա համագործակցության ու տարածաշրջանային անվտանգության վերաբերող հարցերի շուրջ։ Իրակլի Ղարիբաշվիլին Իլհամ Ալիևին եւս մեկ անգամ պատրաստակամություն է հայտնել Վրաստանը կրկին իր դերը կկատարի տարածաշրջանում խաղաղության հաստատման գործում։ Ալիևն ու Ղարիբաշվիլին միասին այցելել են Գաբալայի սննդի վերամշակման գործարան։ Այցը ավելի ընկերական միջավայրում է տեղի ունեցել։ Ալիևը անձամբ է վարել մեքենան, իր վրաց գործընկերոջն ուղեկցելով գործարան։